Նոյեմբերի 20-ից 30-ը Սան Կերամիկայի նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգից սկսած ընդամենը 13,000 դրամից։ Սև ուրբաթ, ուրեմն իդեալ։ Դիտարկելով այդ թվում համացանցում եւ մամուլում եւ հանրային քննարկումներում եւ իրողությունները նաեւ անձամբ արձանագրելով, ես հանգել եմ այն եզրակացությամբ, որ անհրաժեշտ է վարչապետի որոշմամբ երկու խումբ ստեղծել եւ աշխատակազմին աշխատանքային խումբ ստեղծել, աշխատակազմին հանձնարարում եմ անհատական կազմի մասին տալ առաջարկ։ Խմբերից մեկը պետք է զբաղվի օդի աղտոտվածության պրոբլեմներով, որովհետեւ նախ պետք է այդ պրոբլեմը արձանագրել մեր օրակարգում, հասկանալ եւ կոնկրետ լուծումներ տալ, եւ երկրորդը երթևեկության կարգավորման հետ կապված խցանումների հաղթահարման աշխատանքային խումբ, այսինքն երկուսն է վարչապետի որոշմամբ աշխատանքային խումբ ենք ձևավորում եւ այնտեղ պետք է լինի մեխանիզմներ հաշվետվողականության, որ ժամանակ առ ժամանակ այդ թվում եւ հանրային հաշվետվողականության եւ ինձ հաշվետու լինելու, թե ինչ աշխատանքներ են կատարված։ Այսինքն միջգերատեսչական, բնականաբար Երևանի քաղաքապետարանն է պետք է ներգրավված լինի, այլ համայնքների ներկայացուցիչներ, առաջարկ տվեք, թե ինչպիսին կլինի առավել արդյունավետ այդ կազմը, որ เป զի գուցե ունենա փոքր, ավելի մոբիլ հատված, գուցե ունենա ավելի ընդլայնված հատված, որ เป զի համ հնարավոր լինի ներառականություն ապավել, իմիջիայլոց պետք է նախատեսել քաղաքացիական հասարակության եւ փորձագիտական հանրության ներկայացուցիչների ներառումը անպայման, այսինքն ոչ միայն գերատեսչությունների միջոցով աշխատել, այլ ուղիղ, անմիջապես, անհատապես աշխատանքային խմբերում իրանց ներգրավվածությունը, որ เป զի փորձագիտական եւ վարչարարական կապը հնարավորինս ավելի ուժեղ լինի։